Մեր խոսքը գործ է, հավատա, վստահիր, պահանջիր, Քվեաթ հերթիկում առաջինը։ Ինչքան էլ ուզում է այս կողմից, այն կողմից է վայլ են, բայց այն ամենալիվ Գյումրեցու թասվ է բոլորովին այլ է, թող ոչ մեկը չնեղանա ինձանից, եթե ես ասեմ, որ ինչքան ուզում է մենք ասենք, բայց Գյումրեցին տեսել է այն ցավը, որը երբեք որևէ մեկը չէր տեսել, ու կցանգանա, որ ոչ մեկն էլ չտեսներ։ Երկրաշարժ, հետ երկրաշարժան տարիներ, հոգսեր և այլն, բայց որ ինձ թվում է, որ Գրիգորյանի նման անձնավորությունները ինչքան շատ դինեն մեր քաղաքում և արժանիորեն անցնեն ազգային ժողով, այնքան կշահի ամբողջ Գյումրի քաղաքը, ամբողջ բնակչությունը։ Կարճ ժամանակում այդքան աջեն քաղաքականապես միշտ չի, որ բոլորին հաջողվում է։ Մարդունիմաց ստացվեց, որի համար շատ ուրախ ենք, մենք հատկապես քաղաքի հնաբնակներս, շատ մարդկային հասարակ, Գյումրեցուն հադուկ ճիգարով։ Ես մենք տեսանք նա սատարկանեց նաև սպորտի մնացած ձևերին և իրեն օգնությամբ շատ և շատ մարզիկներ գտան իրենց տեղը և ցույց տվեցին բավականին լավ արդյունքներ։ Դարձյալ պատգամավորներու դեպքում Մարդուն Գրիգորյանը ավելի մեծ եռանդով կաշխատի իշա մեր քաղաքի ազգաբնակության։ Միշտ զարմացել եմ, ես բազում անգամ ասել եմ, որ ամենաերիտասարդ պատգամավորն էր այն ժամանակ, երբ որ ես իմ խոսքս ասեցի, ինքը, գիտեք ինչ, ինքը ոչ որ մեր իմացած պատգամավորներին էլ նման չի, ես այդպիսի միշտ պատկերացում եմ ունեցել և այդպիսի կարծիք, ինքը քաղաքի տղա է, այս քաղաքի հոգսով դարդով ապրող անձնավորություն է, որ ես գիտեցել եմ իրենց գերդաստանի բոլորին, ես գիտեմ, որ ինքը շարունակողն է, ինքը այն ջիգարով, նամուսով, թասիբով, ղերաթով, այն նիստուկացով, վերի դուրով նման է Գյումրեցու, իսկական Գյումրեցու, և կուզենայի անպայման ասեի, որ դա Աստված հաջողություն լինի, ինչպես ասում են, թող արդար լինի ամեն ինչ ընտրությունը, ես համոզված եմ, որ միշտ արժանավորը իր տեղը կգրավի, իսկ ինքը կարծում եմ, որ արժանավորներից մեկն է, և ամենաարժանավորը մեր քաղաքից, և կուզենայի անպայման ցանկանայի այդ ղայդին տղուն, ղայդին մարդուն անպայման հաջողություններ, որտեղ ինքը, եթե մենակ իր համար ապրեր, մենակ ապրեր իր մտերիմների, հարազատների, այլապես մենք ոչինչ չենք ասի և չենք խոսի, ինքը ապրում է ժողովրդի հոգսով, դարդով, ես կուզենայի, որ այդ հոգս ու դարդը միշտ յուրականչուրիս ցավը լիներ, ինչպես որ իրենն է։ Մարդուն Գրիգորյան պատգամավորի աշխատանքը գնահատում եմ դրական, որովհետև լինելով ամենաերիտասարդ պատգամավորներից մեկը, այդ 5 տարիների ընթացքում կարողացավ ազգային ժողովում իրեն դրսևորել ոչ միայն օրհեստարական աշխատանքում, այլ նաև հասարակության վստահության արժանանալու։ Երբ նա 2007 թվականին ընտրվեց պատգամավոր, ես իր կողքին եմ եղել, իր կողքին լինելը Եր պատահական չի եղել, որովհետև ես տեսել եմ նրա մեջ ուշ երանդ չնայած իր երիտասարդ տարիքին և հավատացել եմ նրան, որովհետև նա միշտ ձգտել է, առաջ նայել, և ուսանողական տարիներից ես զգացել եմ նրա, որ նա ունի առաջնորդի մեծ ունակություն, և հետագայում, երբ ընտրվեց պատգամավոր, ես նրանում համոզվեցի, այս 5 տարվա աշխատանքն էլ ցույց տվեց, որ իրոք ես չեմ սխալել, որպես իր դասախոս, և համոզված եմ այդ առաջնորդի ունակությունները հետագայում էլ ավելի է օգտագործելու իշա, ինչպես մեր քաղաքի, այնպես էլ օրենսդիր իշխանության համար, և շատ-շատ բաներ մենք կարող ենք նրանից սպասել հետագայում։ Սպասում են այսպես, ընդունում են այսպես, հարգում են, սիրում ու մեծարում, այսպես ժողովրդին ես,
մեր անդավաճան ուղեկիցն ես, մերն ես, մեր գյումրեցին ես, մենք քո հիգունքին ենք։ Փոխենք հավատանք մեր մեծերին, մեր պապերին, մեր այլանը, մեր գեներին, հավատացինք և հաղթեցինք, հավատանք նաև գալիք սերունդին, հավատանք ինքներս մեզ և 21-րդ դարը մերն է լինելու, հավատանք, որ փոխենք։